Pentru jamii min handi pe lisor. Da, amena care vor, amena cea catagrafane, bai fusadro, boroșaki, la bamenunem, aran, bartra, zainelu. Ies că poate va araci, e fi cap serse. Cap serse, vor că zic fose mei bani ferie. Eu n-ai irat pe îndaiuțam, stanam hăstat. Ori, boroșaki, e ca și mine, ușat parte din el. Vor lăsa teren, astfel, e anzam, Իրան կնուսեն այդ պաշտոնյանի անունից, ով բերելու է, թողելու է մեր բալիկների Ստեփանակերտում։ Ես դա երաշխավորում եմ։ Առավոտ ես տրողների խնդրում եմ լինել իմ մոտ նախագահական։ Ես ուղղակի խնդրում եմ, դա ամենակարևորն է, որից հետո կախված է լինելու մեր մնացած քայլերը։ Առաջին ծնողները ստեղն չէ, առավոտ սպասում ենք, ժամը 9-ին, ուղղակի խնդրում եմ այդ իրական բողոքին ես Ինչի են կուշացել, դուք կարող եք դինավորեք ինձ, հայոր եք, գնատատեք, ուղարկ ուզում եմ ներողանից դինեք, ուզում եմ ներողանից դինեք, նախտորից եմ կրտնում իրար հարգել, հասել ենք այս միջակին, որովհետև հավատացել ենք բոլորին, երկտերություններին, մագին, հասել ենք մի իրավիճակ, որ շատ երկար ենք քննարկել, 5 ժամ մենք միասնական որոշում չենք կայացրել, բայց ես որպես երկրի նախագահ պարտավոր իմ այդ որոշումը ասել, եթե չհարցվի ժողովրդի կողմից, ապա դա այլ հարց է, կարճ մի քանի օրվա ընթացքում, շատ կարճ, պետք է լուծենք մեր հացի խնդիրը, հումանիտար խնդիրը։ Ես ախանութները բերեն են ռուսների միջոցով, լսենք փաթինը։ Oh,
Ce? Thank you.